Վերջին օրերին Սուրեն Խաչատրյանը պարապմունքներին մասնակցում է առավել բարձր տրամադրությամբ ու առավել մեծ պատասխանատվությամբ։ Ըմբշամարտի Հայաստանի առաջնությունում նվաճած առաջին տեղի մրցանակը ոգևորել է ոչ միայն Պատանի մարզիկին, այլև մարզիչին ու կրտսեր ընկերներին։ Որդու ու Սանիկի հաջողություններով առավել ոգևորված է Սուրենի հայրը։ Մեկ տարի շարունակ Սուրենը վնասվածքի պատճառով մրցումների չէր մասնակցում, վերջին ամիսներին նույնիսկ պարապմունքներին չէր կարողանում մասնակցել, սակայն աշխատասիրության ու կամքի շնորհիվ կարողացավ հաջողության հասնել։ Մի տարի մրցումների չմասնակցելը դա ես գիտեմ ինչ բան է։ Հետո 6 ամիս չպարապեց ընդհանրապես, որ բժիշկները չէին թույլատրել։ Ես վերջի մի ամիսը պարապեց ու պատվով դուրս եկավ էլի։ Ես ճիշտն ասած լրիվ վստահ չեմ կարող ասեմ, որ սպասում էի հաղթանակին իրան։ Սուրենը բոլորից առավել գտնվեց ու կարողացավ ապացուցել, որ առաջինը ինքն է ու արդեն հետագան ցույց կտա, ինչ արդյունքներ ցույց կտա հետո։ Սպասում էի եւ տրամադրված էի, բայց իմ ուժերին վստահ էի, բայց շատ մեծ պատասխանատվություն կար իմ վրա եւ այդ պատասխանատվությունը արդեն կրկնապատկվել է, որովհետեւ արդեն պետք է ներկայացնեմ մեր երկիրը։ Հայաստանի չեմպիոնն արդեն ավելի մեծ խնդիր ունի, արդեն ոչ թե քաղաքն, այլ երկիրն է ներկայացնելու աշխարհում։ Ըմբշամարտի պատանիների աշխարհի առաջնությանը Սուրենը ներկայացնելու է Հայաստանը։ Այդ նպատակով օգոստոսին նա կմեկնի Ռումինիա։ Հիմա պետք է ավելի եռանդով պարապեմ, որ մասնակցեմ աշխարհի առաջնության։ Սուրենն ասում է, որ հաջողության գրավականը ոչ միայն աշխատասիրությունն ու կամքն են, այլև սպորտի հանդեպ ունեցած սերը։ Արդեն 6 տարի է լրջորեն զբաղվում է այդ սպորտաձևով, մարզվել սկսել է 6 տարեկանից։ Ասում է, որ երբեմն ուսմանն ավելի քիչ ուշադրություն է դարձնում, քան սպորտին։ Շատ է խանգարում, բայց եթե ընտրել եմ ես այդ մասնագիտությունը, ապա ուսումը մի քիչ հետ է մնում, ավելի շատ զբաղվում եմ ըմբշամարտով։ Այս պահին մարզադպրոցում 80 երեխա է մարզվում։ Մարզիչը կարծում է, որ Սուրենի հաղթանակը կոգևորի շատերին ու էլ ավելի շատ երեխաներ կցանկանան մարզվել։ Ըստ մարզիկի դա շատ կարևոր է երեխաների առողջության համար։ Գոնե մեկ ժամ նրանք կտրվում են համակարգիչներից ու կոփում առողջությունը։ Մարզադպրոց հաճախող երեխաների մեջ լավ տվյալներով երեխաներ շատ կան, որոնք վերջերս մասնակցել են նաև մարզային առաջնությունների։ 10 մասնակցից 7 մեդալներով են վերադարձել։ Շատ լավ երեխաներ կան, որ իրանք էլ իրանց խոսքն են ասելու։ 2-3 տարի հետո պարտադիր մենք լսելու ենք իրանց անունները նույնատիպ մրցումներում։ Նատալիա Ուսյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։